ողորմելի, տգետ ու հակապետական։ Մենակ այս բառերով կարելի էր ամփոփել Ռոբերտ Քոչարյանի այսօրվա ծիծաղ առաջացնող հարցազրույցի մասին այս վիդեոն, բայց որոշեցի, որ ավելի մանրամասն կանդրադառնամ այդ հարցազրույցում հնչած մի քանի մեխային կետերի որպես այդպիսի։ Նախ պետք է արձանագրել, որ Քոչարյանը ինչպես եղել է վախկոտ, այդպես էլ շարունակում է մնալ վախկոտ, ու հանրապետության երկրորդ նախարարը ուղղակի սարսափում է ազատ լրատվամիջոցների հետ հարցազրույց անելուց։ Այսօր Քոչարյանը հարցազրույց արել միայն իր անվան հետ փոխկապակցված ու տարբեր աղբյուրների հենց իրեն պատկանող լրատվամիջոցների հետ՝ News.am, Politico.am, 5-րդ ալիք ու Երևան Today։ Այս լրատվամիջոցները տարբեր հրապարակումների պատկանում են կամ Քոչարյանին անձամբ, կամ Քոչարյանի մերձավորներին։ Միայն այս դեպքում է, որ Քոչարյանը պատրաստ է հարցազրույց տա առհասարակ, քանի դեռ լրատվամիջոցները պատկանում են կամ իրեն, կամ իր հետ փոխկապակցված անձանց, ու հարցերը հնարավորինս մեղմ են ու կամ նախապես տրված են իրեն, որ նա պատրաստվի։ Հիմա հատ-հատ անցնենք նրա հնչեցրած ցնդաբանությունների վրայով։ Համար առաջին որպես Դու հապկի ողնաշար երկիրը երկրի հետ դու հարաբերություններ փչացնում ես, ասում ես ապկխչոց։ Աշուտակ։ Դու ինքն ասում ես սարի համար չեմ կրվել։ Դեպքը պատահեց այդ սահմանի վերաբերյալ ասում ես հապկից չոտնես։ Հապկը օգնելու համար ամենանդեպս պրոցեդուրա պետք է լիներ եւ 1-2 ամիս պետք է տևեր։ Հիմա դու պետք է 1-2 ամիս կրվեիր, որ նույնիսկ այդ պրոցեդուրայով հասնեն ինչ-որ մի բան անեն։ Դու եթե քո փողի համար չես կրվում, ոչ մեկը համար չի կրվել։ Մարիա Զախարովայի տեղական տեղապահը Հայաստանի Հանրապետությունում, օրինակ Կարա Քոչարյանը Մարիա Զախարովայի ինչ-որ տեղակալ աշխատի Հայաստանի Հանրապետությունում, ամեն ինչ անում է, որպեսզի արդարացնի Ռուսաստանի ու հապկի կեցվածքը, մասնավորապես սեպտեմբերյան դեպքերից հետո, որտեղ սեպտեմբերյան դեպքերի ժամանակ կհիշեք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա հարձակում էր տեղի ունեցել ադրբեջանական կողմից, ու հայ զինվորները իրենց կյանքի գնով փառք բոլորակացներին իհարկե, հայ զինվորները իրենց կյանքի գնով կռվել են Հայաստանի Հանրապետության սահմանների անառիկության համար, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Քոչարյանն ասում է դուք չեք կռվել, հայերը չեն կռվել ու չգիտես ինչի հապկից օգնություն են ուզել։ Կատարյալ սուտ է, ու մեր նահատակները դրա վկան են։ Մեր զինվորները կռվել են սեպտեմբերյան մարտերի ժամանակ, ու Հայաստանի Հանրապետությունը, այո, հապկից պահանջել է կատարել իր դաշնակցային պարտավորությունները։ Բոլոր հոդվածներով հնարավոր դիմել է, բոլոր հնարավոր ձևերով դիմել է, ասել է գոնե քաղաքական հայտարարություն արեք։ Մի ամիս, ասում է, մի ամիս, 2 ամիս ժամանակ է պետք, քանի տարի է անցել։ Հապկը հայտարարություն արել է այդ դեպքերից հետո, ասել է քաղաքական հայտարարություն արեք, ասեք, որ տեղի է ունեցել հարձակում Հայաստանի տարածքի վրա, չի արել հապկը այդ հայտարարությունը, չի ընդունել հապկը այն փաստը, որ Հայաստանի տարածքի վրա եղել է հարձակում։ Ինչ վերաբերում է նրան, որ Հայաստանը ինքն է վատացրել հարաբերությունները Ռուսաստանի հետ, սա կատալ ապուշություն է։ 2013 թվականից, եթե չեմ սխալվում, գուցե 11 թվականից, Ռուսաստանը Ադրբեջանի հետ կնքել է $5 միլիարդ զենքի մատակարարման պայմանագիր։ Մի հատ խորացեք թվի մեջ էլի, $5 միլիարդ զենքի մատակարարման պայմանագիր, որ այս թիվը լավ պատկերացնեք, Քոչարյանի ամենալավ տարիներին Հայաստանի ամբողջ ռազմական բյուջեն մեկ տարվա եղել ընդամենը $200։ $200 է եղել ամբողջ բյուջեն, այսինքն դրա մեջ աշխատավարձ, սնունդ եւ այլն, ու մի փոճուր մաս ինչ-որ զենքի գնում երևի։ Ադրբեջանը $5 միլիարդ զենքի պայմանագիր է կնքել Ռուսաստանի հետ։ Այդ Հայաստանը ինչ է արած եղել 2011-13 թվականներին։ Այդ էլ հո մենք չենք եղել իշխանության։ Այդ ինչ է արած եղել Հայաստանը։ Չի կարելի այդքան ուղղակի ամեն ինչ անել սեփական երկիրը գցելու համար, չնայած այդ դեռ հարց է, թե որ երկիրն է Քոչարյանը համարում սեփական երկիր, բայց չի կարելի առնվազն ամեն ինչ այդ աստիճանի անել, որպեսզի արդարացնել Ռուսաստանը, չի կարելի ուրանալ հայ զինվորների, մեր նահատակների արյունը, որ թափել են Հայաստանի Հանրապետության սահմանների անառիկությունը պաշտպանելիս։ Ասել դուք չեք կռվել։ Ոնց չեն կռվել։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ամենից հարուստ մարդ է։ Ես իրենից մի 10 անգամ 15 անգամ չգիտեմ որտեղ մնել։ Նույնիսկ ես մտաժավիդն է։ Իսկ այս մի հիմարությունը մասնավորապես այն թեմային էր վերաբերվում, որ այսօրին շատ ակտիվացել ու շատ քննարկվում է այն ամբողջ ունեցվածքը, որ
ունի Քոչարյանը ու այն ամբողջ ունեցվածքի ծավալը, որ պահանջվում է Քոչարյանների ընտանիքից, մասնավորապես դա այս տեսք ունի, եթե քեշով արտահայտենք այդ $200 միլիոն, որ հիմա պահանջում է դատախազությունը Քոչարյանից, այս տեսք ունի։ Ու այս մարդը ասում է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ամենահարուստ մարդն է ու իրանից հարուստ է։ Ես չգիտեմ, ուղղակի սա ինչ որ հոգեբանական խանգարմունք է որպես այդպեսին, որովհետև կոնկրետ այս գումարի չափը, որ այս նկարում դուք քիչ առաջ տեսեք, սա ուղղակի Քոչարյանների անունով գրանցված գույքն է, հասկանում եք, սա դեռ այն չի, ինչը որ դեռ պետք է ման գալ, փնտրել, գտնել, չգիտեմ, offshore-ում է, ստեղ է այս մեկի անունով է գրանցված, այն մեկի անունով է գրանցած, թաքնված փայաբաժինը, էս է այն։ Սա իրանց անունով գրանցվածի չափն է։ Ասում է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ամենահարուստը։ Լուրջ ես ասում։ Ավելի հիմար բան մտածելը որպես այդպեսին շատ դժվար էր։ Այդ տենց հարուստա Նիկոլ Փաշինյանը ԿՊԱ-ականներն են տենց հարստացած ու կոռումպացված, դրա համար է կնգած առավոտից իրիկու ֆեյքերով բանանում գրում էս մի սուպերմարկետներից հանձնա իրանցը, այն մի սուպերմարկետներից հանձնա իրանցը, այն դեպքում որ նույնիսկ համարձակություն չունեք դա ձեր դեմքով ասելու, լավ իմանալով որ դա կատարյալ սուտ է ու դրա համար դատի են տալու, այդ դատը դուք պարտվելու եք։ Առավոտից իրիկու նստած ստեր են հորինում, տենց փորձելով մտածել, թե իրանք ինչ կանեին, ինչը կսեփականացնեին, ինչ մեթոդներով բան կանեին, դա փորձելով մեզ վերագրել։ Նիկոլ Փաշինյանի հայտարարագիրը բացած դրած է, Նիկոլ Փաշինյանը, եթե չեմ սխալվում, մի բնակարան ուներ Երևանում, որը վաճառել է ու դա ամբողջ ունեցվածքը Նիկոլ Փաշինյանի։ Քոպես 200 միլիոն չի, պարոն Քոչարյան, ընտանիքիդ պես 200 միլիոն չի, որ այդ ամբողջ Նիկոլ Փաշինյանի ունեցած այդ մի կվարտիրայում երևի բան կաներ։ Այդ եթե քեշի վերածեիր քո ունեցվածքը դժվար թե տեղավորվեր։ Ամոթա պետք ունենալ ուղղակի։ Բերեք այդ փողերը մուծվեք պետության։ Բերեք այդ փողերը հանձնեք պետությանը, որը որ թալանել եք Հայաստանի Հանրապետությունից։ Զախոման։ Հիմա իմ բանը առաջարկը հետևյալն է։ Այդ տգիտության կարելի է բան էս էմոջի սարքել էմոջի։ Բանի կերպարով Նիկոլ Փաշինյանի կերպար։ Երբ ուզում ես տգիտություն բառը չօգտագործես։ Դե իսկ այս մեկը առհասարակ մեկնաբանության ենթակա չի, բայց թույլ տվեք ամեն դեպքում մեկնաբանել։ Հասկանում եք ով է խոսում տգիտության էմոջի սարքելուց, մարդը, որ քայլող տգիտության սթիքերը, որ ինչ որ մեկը ժամանակին չգիտես խի դրել է Հայաստանի չաթում։ Այս սթիքերը ու այդ դնողին ենք ման գալի, որ բան անի, delete for all անի, որ ջնջվի այս չաթից առհասարակ այս տգիտության սթիքերը։ Հասկանում եք, սա մարդ է, ով 10 տարի եղել է Հայաստանի Հանրապետության նախագահ, ու ինչ որ մի միջոցառման ժամանակ 2018 կամ 19 թվականին երիտասարդները խնդրում են, ասում են, պարոն Քոչարյան, արի ստորագրի մի լավ ուղերձ գրի մեզ, գրում է հաղթանակած երիտասարդություն ու տակը ստորագրում է, այդ նայեք քանի տառասխալ է անում հաղթանակած երիտասարդություն բառակապակցության մեջ։ Առավոտից իրիկու հաղթանակած լինելուց է խոսում, բայց այս մարդը հայերեն հաղթանակած բառը տառասխալներով է գրում, ուղղագրական տառասխալներով է գրում։ Եթե ֆեյլի ինչ-որ բան եք ուզում, եթե տենց ֆեյլի մարմնավորում կամ արձան կամ հուշարձան եք ուզում տենակ առհասարակ, նայեք Ռոբերտ Քոչարյանի դեմքին, որտեղ այս մարդը ֆեյլի մարմնավորումն ու խորհրդանշումն է իր ամեն ինչով։ Ու քանի որ այս օրերին շատ է խոսվում մեդիա կայսրությունների ու մնացածի մասին, թե ինչ միլիոններ է ծախսում ընդդիմությունը մեդիայում իր լինելիությունը ապահովելու, կեղծ թեզեր մարդկանց մատուցելու վրա, ես ձեզ խնդրում եմ անպայման հավանեք իմ տեսանյութերը, բաժանորդագրվեք էջին ու կիսվեք նաև էջով ու տեսանյութներով։ Սա չափազանց կարևոր է ինֆորմացիոն հակազդեցության տեսանկյունից։ Կհանդիպենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։